Կառավարությունը որոշել է Ծաղկաձորում գործող Օրբելի եղբայրների տուն-թանգարանը միացնել Հայաստանի պատմության թանգարանին։ Որոշում ընդունել են նույնիսկ պատճառն էլ հիմնավորել, թե վերջին տարիներին Օրբելի եղբայրների տուն-թանգարանում նշանակալի ցուցադրություններ չեն իրականացվել։ Հիմնավորման մեջ նույնիսկ ասվում է, թե պատմության թանգարանի հետ վերակազմակերպման դեպքում հնարավոր կլինի գործուղել մայր թանգարանի մասնագետներին թանգարանը արդիականացնելու, նոր ցուցադրություններ կազմակերպելու եւ զարգացնելու մշակութային զբոսաշրջությունը։ Թե որքանով է այս պատճառաբանությունը հիմնավոր եւ իրոք թանգարանը ցուցադրություններ չի ունեցել, Երկիր AM-ը հեռախոսազրույց է ունեցել Օրբելի եղբայրների տուն-թանգարանի տնօրենի պարտականությունները կատարող Մարիամ Օհանյանի հետ։ Իսկապես ցուցադրություններ չի ունեցել թանգարանը, իսկապես իրեն չի արդարացրել գործնականում, որ այսպիսի որոշում են։ Ոչ, թանգարանը մարզում այցելության ցուցանիշներով կարելի ասել ամենաառաջատար դիրքերում գտնվողներից մեկն է։ Տարեկան 7-ից ամենակիչը 7000-ից մինչև 10000 այցելու, կարծում եմ վատ ցուցանիշ չի եւ դրա մեջ հատկապես մեծ թիվ են ռուս զբոսաշրջիկները, քանի որ գիտեք, որ Օրբելի եղբայրները մեծ անուն եւ մեծ համբավ ունեն հատկապես Լենինգրադ քաղաքում իրենց կատարած աշխատանքով եւ դա պատճառաբանելը կարծում եմ չի դիմանում ընդհանրապես քննարկման։ Թանգարանը ցուցադրություններ կազմակերպում է իր սպეციფიკայից ելնելով, ես ձեզ ասեմ, մենք տուն-թանգարան ենք եւ տուն-թանգարաններում դուք գիտեք, որ ներկայացվում է իրենց ամբողջ ուրեմն գիտական ժառանգությունը եւ իհարկե մեր ցուցադրությունը չենք կարող համեմատել ոչ պատկերասրահի, ոչ պատմության թանգարանի այդպես առանձին սրահներով ցուցադրությունների հետ, իսկ թանգարանը իր գործունեությամբ, իր միջոցառումներով, իր ծրագրերով, իր կրթական ծրագրերով լավագույն թանգարաններից մեկն է։ Լավագույն թանգարաններից մեկը լինելը նույնիսկ կառավարությանը չի խանգարել գնալ նման քայլի, հաշվի չառնելով նույնիսկ թանգարանի հիմնադիրների եւ տնօրինության բացասական դիրքորոշումը եւ խնդրանքը, որպեսզի որոշումը կյանքի չկոչվի։ Իսկ թանգարանի կարգավիճակը փոխելու մասին տնօրինությանը տեղեկացրել են ընդամենը հպանցիկ, այն էլ բանավոր։ Իսկապես այս կարգավիճակի փոփոխությունը կարծում ենք, որ այդքան էլ դրական չի անդրադառնա թանգարանի գործունեության վրա։ Բացասական ազդեցությունը այն է, որ թանգարանը զրկվում է իր անկախությունից, անկախ կառավարումից, ենթարկվելով պատմության թանգարանին, իսկ որպես մարզային թանգարան այսպես տեղում աշխատելը, իսկ հավատացեք, դա ամեն օր ինչ որ խնդիրներ են ծագում, ամեն օր ինչ որ հրատապ հարցեր, ամբողջ շենքի պահպանությունից բռնած մինչև այն ամենա ուրեմն այսպես ոչ կարևոր հարցերը, որոնք պետքա ուրեմն տեղում լուծվեն եւ այսպես Երևանից ղեկավարվելով, այսինքն պատմության թանգարանից, որ այստեղ չկա էլ տնօրեն եւ ինքը չունի այդ լիազորությունները տեղում ինչ որ հարցեր լուծելու, կարծում ենք էլի իհարկե ժամանակային առումով, խնդիրների արագ հրատապ լուծման ամով ինքը իհարկե էլի եւ նաեւ հենց այդ ցուցադրությունների մասով, որ թանգարանը այլևս իրավունք չի ունենալու սեփական նախաձեռնությամբ ինչ որ միջոցառումներ Օրբելիներին հանրահրապարակող միջոցառումներ իրականացնել, իհարկե այդ առումով նույնպես կարծում ենք, որ որոշումը բացասական կլինի թանգարանի գործունեության վրա։ Նշենք, որ աշխարհահռչակ գիտնականներ Ռուբեն, Լևոն եւ Հովսեփ Օրբելի եղբայրների գիտական ներդրումը համամարտկային արժեք ունի։ Աշխարհը հայ ժողովրդին ճանաչում է նաեւ Օրբելի եղբայրներով եւ պետական մակարդակով ընդունել մի որոշում, որը կարող է ստվերել Օրբելի եղբայրների ավանդը արդարացի չէ։ Լևոն Օրբելին համարվում է ավիացիոն եւ տիեզերագիտության բժշկության հիմնադիրը, ղեկավարել է Խորհրդային Միության ֆիզիոլոգների դպրոցը, եղել է ոչ միայն տաղանդավոր գիտնական, այլև մեծ մարդասեր, վայելել մեծ հեղինակություն։ Մյուս եղբայրը Ռուբեն Օրբելին 12 լեզվի է տիրապետել, զբաղվել թարգմանչական ու հրատարակչական գործով, աստվածաշնչի ուսումնասիրությամբ։ Հովսեփ Օրբելին արևելագետ էր, հնագետ, կովկասագետ, երկար տարիներ ղեկավարել է Էրմիտաժը։ Մեծ է նաև նրա ներդրումը հայ մշակութային դպրոցի կայացման մեջ։ Հովսեփ Օրբելին հայրենական պատերազմի թեժ շրջանում 1943 թվականին հիմնադրել է Հայաստանի գիտությունների ակադեմիան, ընտրվել նրա առաջին նախագահը եւ ղեկավարել գիտությունների ազգային ակադեմիան մինչև 1947 թվականը։ Այս իմաստով հռչակավոր գիտնականի տուն-թանգարանը դադարում է լինել զուտ թանգարան եւ վերածվում է Հայաստանի գիտության զարգացման աշխարհին նորովի նոր դիմագծով ներկայանալու բացառիկ խորհրդանիշի։
Իդեպ թանգարանի կարգավիճակի փոփոխության արդյունքում տնօրենի հաստիքը կփոխարինվի մասնաճյուղի վարիչի հաստիքով, իսկ հաշվապահին էքսկուրսավարի։ Կառավարության որոշման նախագծում ասվում է, որ ընդամենը տեղի է ունենալու թանգարանի կառավարման եւ անվան փոփոխություն։ Սրանում Մարիամ Օհանյանը որևէ տրամաբանություն չի տեսնում։ Սա այդքան էլ ճիշտ որոշում չի եւ միանշանակ ներկայացրել եմ թանգարանի դիրքորոշում այս հարցում, որ թանգարանի լավագույն զարգացումը դեռևս 1993 թվականից մշակույթի նախարարությունը որոշում է կայացրել, որ Օրբելի եղբայրների տուն թանգարանը այն թանգարանն է, լավագույն գիտական թանգարաններից մեկը, որ արժանի է անկախ ձևով աշխատել եւ ներկայացնել, հանրահռչակել տաղանդավոր գիտնականներ Օրբելի եղբայրների ժառանգությունը եւ եթե այն ժամանակ որոշումը եղել է, որ թանգարանի լավագույն ապագան դա է, կարծում եմ պիտի դա էլ հաշվի առնվեր, որ չգիտեմ գիտական թանգարան իր բնույթով եւ տուն թանգարան կարծում եմ, որ ինքը արժանի է այո անկախ կարգավիճակով որպես պետական թանգարան աշխատելու եւ այս որոշումը ուղղակի չգիտեմ ոչ տեղին էր եւ իհարկե միայն բացասաբար է անդրադառնալու թանգարանի գործունեության վրա